Anaki kefe sarke. Anaki kefe sarke. Շնորհակալություն, շատ-շատ շնորհակալություն։ Մեր ծրագիրը շարունակվում է, ասեմ, որ երկար պիտի շարունակվի մեր ծրագիրը։ Հիմա ամերիկային համարները վերջանալուց հետո մենք հրավիրել ենք բոլորին պարելու մեր հայկական ազգային ժողովրդական մեկ-մեկ էլ Կոկո ջան բոբան տենց բաներ կդնենք։ Հա, երեխեքը որ իրանց լավ զգան։ Համենայն դեպս մենք այսօր ձեր հետ ենք։